Աստվածամոր Սուրբ Հովանի մայր տաճարը Ավետման տոնի գլխավոր նվերն էր Ստեփանակերտցիներին։ Խորհրդային միության փլուզումից հետո սա Արցախի մայրաքաղաքում թվով երկրորդ եկեղեցին է, մեծությամբ առաջինը, որին արցախցիները սպասում էին 12 տարի։ Վեհապար Հայրապետու Օսման Արարողությունից հետո մատուցեց առաջին պատարակը, իր օրտնանքն ու հանրապետական մաղթանքը հղելով համայն հայությանը։ Սիրելիներ, Սուրբ պատարակի ընթացքին կատարելու ենք նաև հանրապետական մաղթանքը։ Մեր հայ ցարաստված պատրաստներով Արցախի շինության ու անսասանության առաջընթաց Ստեփանակերտում մայր տաճար ունենալը ստեփանակերտցիների և մասնավորապես Արցախի թեմի առաջնորդի երազանքներ, որը իրականություն դարձավ։ Գիտեք, մի բան է, երբ որ գծագրի վրա նայում ես ինքդ, փորձում ես պատկերացնել, բայց մի քիչ այլ բան է, երբ որ վերջնական տեսքով ես տեսնում։ Սպասման 12 տարիներից հետո ծնվեց Ստեփանակերտի առաջնորդանիստ եկեղեցին, ասում են մայր տաճարը մայրաքաղաքի սիրտն է, այս դեպքում կարող ենք վստահասել, որ Ստեփանակերտը իսկապես մեծ սիրտ ունի, սա Արցախի ամենամեծ եկեղեցին է և 90-րդը Արցախի թեմի վերաբացումից հետո կառուցված վերակառուցված եկեղեցիների շարքում։ Աստվածամոր Սուրբ Հովանի մայր տաճարի տեղն ընտրելիս Արցախի նախագահն ու պարգև սրբազանը հանդիպում են 2 տարեց կանանց, որոնք դեռևս հիշում են, որ այդ վայրում նախկինում եղել է փոքրիկ բազիլիկ Աստվածածին եկեղեցի, հենց այդ պատճառով տաճարի կառուցման վայրը ընտրում են նույն եկեղեցու տեղը։ Մոտավորապես պատկերացնում էի, բայց այնինչ որ այսօր ունենք, իմ կարծիքով գերազանցել են մեր բոլոր երազանքները, որովհետև իրոք հրաշք եկեղեցի է։ Եկեղեցու տրամագիծը հիմքում 30 մետր է, բարձրությունը 35 մետր, 3 մետր էլ խաչի բարձրությունն է, ներքնահարկում 6 մետր բարձրությամբ կամարակապ դահլիճն է։ Եվ Հրիպսիմեին է հիշեցնում, և Զվարթնոցին է հիշեցնում, և Մաստարային, և նենց հզոր մեր լավագույն տաճարներից ոնց որ ծաղկաքաղի պես մի բան կա այդ մեջ, բայց դե հատակագծային լուծումներով չի կրկնում ոչ մեկին։ Շատ յուրօրինակ տաճար ստացվեց։ Ստեփանակերտի նախկինում միակ Սուրբ Հակոբ եկեղեցին փոքր է, մեծ տաճար ունենալը անհրաժեշտություն էր քաղաքի համար։ Սուրբ Հակոբ եկեղեցին, որը կառուցվեց դեռևս 2006 թվականից, իր չափսերով, իր մասշտաբներով չէր կարող իր հարկի տակ ընդունել բոլոր հավատացյալներին։ Եկեղեցին կառուցվել է նվիրատվություններով, ամենամեծ նվիրատուն Վարդանյան ընտանիքն է, ամենայն հայոց կաթողիկոսը Գրիգոր Լուսավորի չքանշան հանձնեց Վարդանյան եղբայրներին, իսկ նորաբաց տաճարին Վեհապար Հայրապետը նվիրեց սրբապատկեր։ Նորեր Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, ժամը լրատվական։